Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրհերթական թողարկումն է բարևցիզի։ Անհատիցին պաշտամունքի գիտաժողովի մեջ շեշտադրվեցավ Արևմտյան Հայաստանի ժառանգության պահպանման կարևորությունը, հանձնվեց աշխան նշաններ եւ անձնակիրներ։ 61 ընտանիք թիմաձե իրենց անհայտ գորած հարազատներում ճակատագիրը պարզելու խնդրանքով Գամի Խաչի միջազգային կազմակերպություն։ Արևմտյան Հայաստանի զավակները Ալան Հովանես, հայատվացությունն ու հայր ու ցեղասպանություն փակվի մեր 106 տարի անց։ Փակուն Աբեկչական պետություն, փակու ողջացած է դրախտիգին քերեսմանատունը։ Արարատի թագավորության միապետներու մեծ հայտնի անունները Միքայել Փաթալյան, խաղաղության կոնֆերանսը 20 պրովանսին մեջ։ 15 սեպտեմբեր Երևանի W3 by Hilton հյուրանոցի մեջ կայացավ Անհատիցին պաշտամունքի խորագիրով գիտաժողովի միջոցառման մեկնարկին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմինե Աբրահամյանը, ընդգծելով Արևմտյան Հայաստանի պատմական մշակութային ժառանգության պահպանման առաջնային կարևորությունը։ Անմասնորեն նշեց, որ Անհատիցին պաշտամունքը կշարունակի իր ազդեցությունը Արևմտյան Հայաստանի մեջ եւ հատուկ ուշադրություն դարձուց սուրբ աղբյուրներու հոր բնակվող հայերու համար ունեցած խորքային եւ խորհրդանշական նշանակության։ Միջոցառման ավարտին պարոն Աբրահամյան պատվով շքանշեր հասնեց Արևմտյան Հայաստանի ժամանած մեր պատվավոր քաղաքացիները եւ պատգամավորները՝ ի գնահատում անոնց հայրենասիրական սխրանքներու, անձնորոշ աշխատանքի եւ ազգային արժեքներու պաշտպանության։ Բացի այդ, քաղաքացիություն շնորհեց Արցախին եղահանված մեր հայրենագիտները հանդիսավոր գերբով հանձնելով անոնց Արևմտյան Հայաստանի անձնակիրները։ Աս միջոցառումը ոչ միայն հանդեսացավ կարևոր քայլ Արևմտյան Հայաստանի հետ մեր պատմական կապերու ամրապնդման գործընթացի մեջ, այլև ընդգծեց ցենոնների միջև ախզելի կապի եւ մեր ժառանգության անժամանակ արժեքին պահպանման անհրաժեշտությունը։ 2024-ի հունվար-հունիս ամիսներու ընթացքում 780 զանգ եւ այց են ունեցած Երևանի եւ Քորիսին մեր քրասենյակներու մեջ հագամարտության սրացումներու արդյունքը ընտանիքներու բաժաման առնչությամբ կհայտնեն Գամի Խաչի միջազգային կազմակերպութենեն։ 61 ընտանիք թիմաձե մեծ իրենց անհայտ գորած հարազատներու ճակատագիրը պարզելու խնդրանքը եւ բացվորոնման հայդեր։ 275 բանավոր դեսացիայնային եւ քրավոր Գամի Խաչի հաղորդագրություններ են փոխանակված հագամարտության առնչությամբ հաստատակվածներու եւ անոնց ընտանիքներու միջև։ Ավելին, Գամի Խաչի միջազգային կազմակերպություն կանոնավոր գրեպով գայցել է բահվող անձանց դիտարկելով հաստատակման պայմանները եւ անոնց նկատմամբ վերաբերմունք, ինչպես նաեւ նպաստելով հարազատներու հետ անոնց կապին պահպանմանը, ըստ հաղորդագրության մեջ։ Ալան Հովանես, դասական երաժշտության Ամերիկայի անվանի երգահան է, իբրև ինքնադիպ արվեստագետ, մնացարչակը ձեռք բերած 20-րդ դարին Ամերիկայի մեջ։ Ալան Հովանես իսկական անունը Ալան Հարությունի Չամքչյան, ծնած է 1911 թվական Մասաչուսեթս նահանգի Իմփոստոն քաղաքին Սոմերվիլ արվարձանի մեջ։ Հայրաձակումով գիլիգի Ադանա քաղաքն էր, իսկ մայրը շոտլանդական արմատներով Ամերիկուհի, ամերիկյան դասական երաժշտության ասպարեզին վրա Ալան Հովանես հայտնի դարձավ իր կառուցվածքային նորամուծություններով։ Բացառիկ տաղանդավոր լալեն եւ հարյուրավոր գործեր ստեղծել են զատ իր խոսքով հազարավոր գործեր ալինքն է ձեռքով է այրած։ Անհայտնի է նաեւ արևելյան մեղեդիներու նորովիներու ուծմավ իբրև հետևանք այդ ժառանգության եւ դեպի Հնդկաստանուն գորյա կատարած ուղևորություններու թողած ազդեցության։ 106 տարի առաջ Փակվի մեջ հայությունը անցավ իր պատմության ամենամութ էջերեն մեկը։ 2018 թվական 15 սեպտեմբեր թուրք ադրբեջանական զորքերը քրավեցին Փակուն, որտեղ 3 օր շարունակ դեղի ունեցավ հայերուն գոտորածը, բռնություններ եւ թալան։ Փակվի մեջ հայերու իրական թվականակը կրնարկի ազդանցիլ 100 000, իսկ Տրաֆարնի մարամասնությունը ցույց կտան, որ ավելի քան 30 000 հայեր ենթարկված են գոտորածի եւ թալանի։ Աստաժան հարցակումը միայն երկրորդն էր 1905 թվական գոտորած են յետք, սակայն ավելի ահռելի չափերով։ Այդ ժամանակին ի վեր հայատացությունը դարձած էր Ադրբեջանի պետական քաղաքականության մասը։ 1900-ական թվականների մեջ կրկին տեղ ունեցավ գոտորած, իսկ այսօր Քարտմանի, Շիրվանի եւ Նախիջևանի միջև հայկական մշակութային միջավայրը սպառնալիքին տակ է։ Պատմությունը ցույց կտա, որ անցյալի վկայությունները չեն փրկացայելու, ստիանալիշտ են կոնկրետ գործողություններ դատապարտելու, ինչպես 1988-ին 1992 թվականներու դեպքերը, այնպես էլ 2020-ին 2023 թվականներու Արցախի մեջ տեղ ունեցած պատերազմական հանցանքները։ 2022 թվական 13 սեպտեմբեր Փակուն լայնածավալ ռազմական գործողությունը սկսավ Արցախին տարածքին վերահավաքելով որանոք քաղաքականությունը գգիսի ռազմական ուժի կիրառ մասկզբունքը, անտեսելով մարդու իրավունքներն ու տարածքային ամբողջականությունը։ Փակուների պատմության մեջ մշտապես կորցածած է ասպիսի բռնապետական քաղաքականություն, սկսած 1988 թվական Սումգայիթին հայության ցեղասպանությունը մինչև 92 թվական Մալաղային գոտորածը, 2016 թվական ապրիլյան պատերազմը, 2020 թվական 44-օրյա պատերազմը
2022 թվական սեպտեմբերյան պատերազմը եւ 2023 թվական Արցախին էթնիկ զդումը։ Սա իրողությունները գաբացուց են, որ Փակվի վարկագիծը կհագասեմ մարդ իրավունքներու հիմնարար սկզբունքները։ Հետևաբար Փակվի դեմ բայնքարի միագարցունավետ միջոցը միջազգային մակարդակով այն հաբեկչական պետություն հայտարարել է միջազգային իրավունքով սահմանված բոլոր հետևանքներով։ Քարտման Շիրվան Նախիջևան համայնքական միությունը հարգանքի դուրս է մատուցել Հայաստանի պաշտպանության համար զոհված զինծառայողների ուշադրին և կպահանջի միջազգային հարության համապատասխան արձագանք ադրբեջանական ագրեսիային դեմ։ Գեղարդ Բաքուն Արցախի օգտված տարածքների վրա սկսած է հաշվարդադեսնալ նաև հայկական քերեզմաններուն նկատմամբ ավելելով ատոնք վերացնելով հայկական հետքը։ Ադրբեջանական կողմն ամբողջովին ավերած է Արցախին Հադութի շրջանի Դրախտի գյուղին քերեզմանատունը։ Գյուղն Ադրբեջանի վերահսկողության տակ է անցած 2020 թվական 44-օրյա պատերազմին ատեն։ 2023 թվական ստացված արբանյակային պատկերներն պարզ կթարնա, որ քերեզմանոցը հիմնովի ոչնչացված է, բացի այդ քերեզմանոցին տարածքը գտնվող հոգեհացի սրահը, որևս ավերված է Google Earth-ում հարեստականներն կնշվի որպես մսկիթ։ Որ արտուագետ Միքայել Փաթալյան թիմադետին իրաճը քրած է, ռուսանում անվանում են Յայա, մեզ հայտնի են Արարատի թագավորության միապետներու հետևյալ անունները. Արամու, Սարդուրին, Իշպուինի, Մենուայն, Շպուա, Երգիշտի, Ռուսա, Մելարտուա, Իդմինա։ Վկայված է նաև ասեմ գոչված Սարդուրի առաջինի հայրանոլու տիպրի։ Սական ուրարտուական և ասորեստանյան սեպակիր արձանագրությունները կվկային անորմասին, որ ուրարտուին արքաներին առնված է Ռուսա Սարդուրորդին և Ռուսարգիշտորդին անվանված է նաև ալգերկ։ Հասանք Ռուսա Սարդուրորդին զինքը կգոչե ու Էդիպի ատորմասին կանաթարնանք առանձին հաղորդման։ Հետաքրքիր է, որ ասորեստանյան արքաներին հես Սարդուրն ավի սաստված շամաշին ուղված ուղերձ հարցումները մեկը կհարցնե, թե արդյոք Ռուսան ու մահունը կգոչեն Յայա կհարցակվի Շուպրիային վրա։ Այսինքն Ռուսարգիշտորդուն անվանած է Յայա, հոսագն հայտորեն խոսքը գերթա Ես Սար Հորդինի ժամանակակից ռուս արգիշտորթուն մասին ավանդիսացած է Արարատի թագավորության վերջին հզոր գահականները մեկը։ Հասարգորդումը կվկայի, որ Արարատի եկին արքաները գրային ունենալ մանգանուն և Գամփորերովին այլ անուն, սակայն գլխավորապես իրենց արքայական իշխանության օրինականությունը մատնանշելու համար հանդես գալ այլ անվամբ։ 2024 թվական 26 սեպտեմբեր 20 պրովանսին մեջ կգանա խաղաղության համաժողովը, որը նվիրված է հայ ազգին անցյալին ու ներկային հիմնահարցերը։ Միջոցառումը կբացվի, որն է հայկական ազգին ապագան խորաքիրով համաժողովը, որտեղ կքննարկվեն աղևորագույն պատմական և ժամանակակից խնդիրները։ 1984-1923 թվականների ընթացքում Արևմտյան Հայաստանի հայերը զոհքացին 3 հաջորդաբար իջխող թուրքական կառավարություններու կողմեն իրականացված ցեղասպանության հասարսափելի ադարձություններու մասին անդրադարձ կկատարեն բազմաթիվ բանախոսներ, աթիվը պատմաբան Վեսսան Դյուկլերտ, ով հեղինակած է Հայաստան անվերջնալի ցեղասպանություն և մարում աշխարհի քիրքը։ Պատմաբանի քիրքի մեջ կանադառնա հայկական հարցին լուծման կարևորությանը և ցեղասպանության շարունակական ազդեցությանը հայ ազգին վրա։ Կոնֆերանսին մասին մանրամասնությունը կրնակ ծանոթանալուց Տանմիա TV-ին գայքը։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։